Ազատություն TV-ն օրն ամփոփում է լրատվական կենտրոնում բարի երեկո հաղորդման թեմաները նախ վերնագրերով։ Կարեն Կարապետյանը կառավարությունում գողության մասին է բարձրաձայնում։ Պրիմիտիվ գողությունը վերացնենք, ձեր համակարգերում այդ ամեն ինչը վերեք կարգի։ Լևոն Տեր-Պետրոսյանի գլխավորած կոնգրեսը հայտարարված բարեփոխումներին չի հավատում։ Դա կներեք, հեքիաթ է, որին չեմ կարծում, որ շատերը կհավատան։ Մարտական լիսկավորման։ Տասնածրերի կալանքը երկարաձգվում է, Պավլիկ Մանուկյանը բաց առում է ափսոսանքը։ Մյուս անգամ այդ բառերը չկրկնեք, դրանք մեզ համար չէ։ Նորանշանակ գյուղնախարարի առաջին փորձությունը աղավնաձորցիները ճանապարհ են փակում։ Խաղողը մտեր մեկ, մենք ենք մեղավոր, չեք մտերը, մենք ենք մեղավոր։ Ինչով ենք մեղավոր, մենք մեզ մար քրդնում ենք, աշխատում ենք, տարապում ենք, արդյունքի չենք հասնում։ Մենք քննարկում ենք տարբեր տարբերակներ, ինչպես այդ խնդիրը լուծել։ Այդվում պետությունը ֆինանսավորում է և ամբողջ կառավարումը վերցնում է իր վրա։ Նախ տեղափոխվենք վերջին շաբաթների քաղաքական գլխավոր Թատերաբեմ կառավարություն։ Երկրորդ նիստն է վարել Կարեն Կարապետյանը և նորից ոչ անաղմուկ։ Վարչապետը խոսում է ոչ ավել, ոչ պակաս իր իսկ գլխավորած կառույցում տեղ գտած գողության մասին։ Միայն թե ով է գողը, ում ձեռքն է պետք բռնել, նոր վարչապետը գոնե առայժմ չի ասում։ Նորանշանակ վարչապետ Կարեն Կարապետյանը այսօր խոսեց կառավարությունում տեղ գտած գողության մասին, երբ գործադիրի նիստում կառավարության աշխատակազմի ղեկավար նախարար Դավիթ Հարությունյանը ներկայացրեց պետական մարմինների համար ավիատոմսերի ձեռքբերման էլեկտրոնային համակարգը, վարչապետը բավականին կտրուկ հայտարարություն արեց։ Բավականին բարդ համակարգ է, թե ինչին է ուղված բոլորդ հասկանում եք։ Այդ իսկ պատճառով հանձնարարական, մենք բավականին բարդ մեխանիզմներ ենք ընտրելու, որպիսի պրիմիտիվ գողությունը վերացնենք, ձեր համակարգերում այդ ամեն ինչը բերեք կարգի, տոմսի վրայի, ինձ որ պատմում են ինչ սխեմաներ են անում, ուղղակի ֆանտազիայի վրա, եթե այդ մարդիկ այդ խելքը օգտագործեին մեկ այլ տեղ, հաստատ էֆեկտը շատ ավելի լավ կլիներ։ Հատկանշական է, որ նման կոշտ հայտարարությունից հետո կառավարության որևէ անդամ չարձագանքեց։ Լուրային նաև նիստին ներկա իրավապահ բոլոր մարմինների ղեկավարները, թե ինչ պրիմիտիվ գողության մասին է խոսքը, ինչ ծավալների գողություն է կատարվել, ով է կատարել այդ գողությունը, արդյոք ինչ-որ մեկը ենթարկվել է պատասխանատվության, նորանշանակ վարչապետը գերադասեց չմանրամասնել։ Փոխարեն այս հարցերի պատասխանը լրագրողները փորձեցին ստանալ ֆինանսների նախարարի պաշտոնում արդեն 2 օր աշխատած Վարդան Արամյանից։ Վարչապետը հայտարարեց, որ գողությունը տեղի ունենում կառավարությունում, հայտարելով վերացրեք պրիմիտիվ գողությունը։ Հետևյալ հասկանալու եք ֆինանսների համար։ Այո, ֆինանսների մինչ ձեզ շատ են գողություն եղել, կարո՞ղ եք։ Ես չեմ կարող ասել, դա նաև ներողություն։ Եթե պրիմիտիվ գողությունը շահասին ավելի գողությունը Թույլ կտաք, ես պատասխանեմ և ես գնամ իմ աշխատանքին։ Վարչապետի նմանատիպ խորդուրը նաև հանձնարարական էր ֆինանսների նախարարության։ Թույլ տվեք, ես մտնեմ իմ աշխատանքի մեջ, ես ձեզ խոստանում եմ, մենք ունենանք ընդհանուր հարթակ շփվելու, և դա լինելու է կանոնակարգված։ Խնդրում եմ ճիշտ հասկացեք, թույլ կտաք ավարտեմ։ Ոչ չեմ իմացել, բայց ես ձեզ մի բան, ինչ եք դուք կարծում, եթե ասենք ինչ-որ մի տարբեր աշխարհում նմանատիպ խնդիրներ կամ խեղումներ միշտ է համակարգերը ունենում են, դա նաև դրոշակ է բարձրացնում, որպեսզի մենք անմիջապես ձեռնամուխ լինենք համակարգը, գցենք ավելի նորմալ վիճակի մեջ։ Խոսքը դրա մասին, թույլ կտաք, ինչ մասշտաբի է հասնում։ Դժվարանում եմ այս պահին ասել, դուք ինչ ժամանակ ուղղակի չեք տալի, որպեսզի ես ձեր նկատմամբ հաշվետու, ոչ թե ոչ միայն ձեզ։ Հայկական ժամանակի տնտեսական մեկնաբան Հայկ Գևորգյանը տարակ ուսած էր, կառավարության նիստում վարչապետը խոսում է գողության մասին, իրավապահ մարմինների ղեկավարները չեն արձագանքում։ Գողությունը դա կոնկրետ քրեական կատեգորիա է, եթե վարչապետը հայտարարում է, որ գողություն է եղել, ուրեմն պիտի տեղում հարուցվի քրեական գործ, իրականացվի նախաքննություն, պատժվեր մարդիկ կամ այդ մասին հայտարարություն անողը ասի, որ ներողություն եմ խնդրում, սխալմունք է եղել։ Գևորգյանը շարունակեց, բազմաթիվ են օրինակները, երբ պետական մարմինները մեղմասած անարդյունավետ են ծախսել Հայաստանի քաղաքացիներից գանձված միջոցները։ Մեկը կենտրոնական բանկի Դիլիջանում կառուցված ուսումնական կենտրոնն է,
որը ըստ հրապարակային փաստաթղթերի կառուցվել է 153 միլիոն դոլարով, և նույն դիլիջանում կառուցված պետական եկամուտների կոմիտեի ուսումնական կենտրոնը, որը ըստ էլի հրապարակային փաստաթղթերի արդեն մոտ 70 միլիոն դոլարի ծախս է կատարվել։ Այսօրվա նիստի մյուս նորությունը մի շարք նախարարությունների անվանափոխությունն ու մեկի առհասարակ կրճատումներ։ Հարվածի տակ հայտնվեց երկար տարիներ քաղաքաշինական տարբեր բարձր պաշտոններ զբաղեցրած Նարեկ Սարգսյանը, ով եթե վերանշանակվի էլ ապա միայն որպես կոմիտեի ղեկավար։ Ի դեպ, այս փոփոխություններից առաջին դժգոհությունները հենց կառավարության կազմից են։ Նորանշանակ վարչապետ Կարեն Կարապետյանը կառավարությունում կառուցվածքային փոփոխություններ է առաջարկում։ Ըստ կառավարության նիստում ներկայացված օրինագծի վերածվելու է քաղաքաշինության նախարարությունը, այն կդառնա կոմիտե, իսկ էկոնոմիկայի նախարարությունը կվերանվանվի ներդրումների եւ ձեռնարկատիրության աջակցության նախարարություն։ Եվ այդ օղակը լինելու է այն օղակը, որը գործարարի ձեռը բռնած անցնելու է, որպեսզի իրեն խոշնդոտ չստեղծի։ Ինչ ցանկալի չի էկոնոմիկա արտահայտությունը անելը, առավել եւս երբ էկոնոմիկան ես պատկերացնում եմ իսկապես շատ ավելի լայն, քան միայն ներդրումներն է կամ ձեռնարկատիրության աջակցությունը։ Պարոն Մինասյան, ինչ վերաբերում է էկոնոմիկա բառին, մենք ռեալ բառն ենք անում, էկոնոմիկան չենք անում։ Բանավեճ ծակեց նաև մշակույթի նախարարի պաշտոնակատար Հասմիկ Պողոսյանի հետ, այն բանից հետո, երբ Կարեն Կարապետյանը հայտնեց, վերածվող քաղաքաշինության նախարարության փոխարեն կստեղծվի ճարտարապետության և մշակութային արժեքների պահպանման կոմիտե։ Ես գիտեմ մշակույթի նախարարության նախայի կարծիքը, որ դա սխալ է, որ մշակույթը ավելի ճիշտ կպահպանի, որտեղ ճարտարապետները ավելի ագրեսիվ են, ժամանակակից են, փոխեն, բայց մենք ուզում ենք ուղղակի այդ ոլորտը մասնագիտացված բերենք այդտեղ։ Հասմիկ Պողոսյանը, ում պաշտոնավարման ժամանակ լրջորեն վնասվեցին մի քանի պատմամշակութային արժեքներ, օրինակ փակ շուկան, աֆրիկյանների շենքը, առարկեց։ Դա նշանակում է, որ մենք լուրջ վտանգելու ենք պատմամշակութային ժառանգության պահպանությունը։ Ես խնդրում եմ իմ ահազանգը ոչ թե որպես միայն մշակույթի նախարարի պաշտոնակատարի, այլ նաև մեր ազգային մշակույթի շահերի ցիելնելով խնդրում եմ, որպեսզի եւս մեկ անգամ այս հարցը լրջագույնս քննարկվի։ Շնորհակալ։ Ճիշտն ասած, շինարարության նախարարություն ինձ թվում է ընդհանուր առմամբ այս պահին դրան հրաժեշտությունը չկա։ Կարեն Կարապետյանի որպես առանձին կոմիտե կառանձնացվի նաև տուրիզմի ոլորտը։ Կոնկրետ մարդու եւ այդ թիմի առաջ խնդիրը դրված է լինելու այս տարի այսքան տուրիստ է բերում, հաջորդ տարի այսքան զբոսաշրջիկ եւ այլն։ Ազգային ժողովի աշխատակազմի ղեկավար Հրայր Թովմասյանը վարչապետին հիշեցրեց, որ ընդամենը 1.5 տարի անց, երբ ուժի մեջ մտնեն նոր սահմանադրության համապատասխան գլուխները, կոմիտեները ընդհանրապես պետք է վերածվեն։ 1-1.5 տարվա համար, ասենք, այդ մարմինների գոյությունը, որտեղ դրանից հետո դրանք կամ պետք է լինեն վարչապետի կամ որևէ նախարարի ենթակայության ներքո։ Ինքը 1.5 տարի էլ աշխատի, արդյունք տա, մենք հետո հասկանանք, եւ եւս մեկ անգամ մեր կառուցվածքը այսօր այս պահի տրամաբանության մեջ լուծումը, երբ որ կունենանք ծրագիր, ես դրա կառուցվածքը հաշվի կառնենք, նաև հաշվի կառնենք այն սահմանափակումները, որը տալիս է համադրությունը։ Անվանափոխվելու է նաև էներգետիկայի և բնական պաշարների նախարարությունը, այն կդառնա էներգետիկ ենթակառուցվածքների և բնական պաշարների նախարարություն, դրանում կներառվեն ջրային ռեսուրսները, որ այժմ դեռ գյուղնախարարության ենթակայության տակ են, տրանսպորտի և կապի նախարարությանը կտրվեն նոր ոլորտներ, ավիացիան ու նաև տեղեկատվական տեխնոլոգիաները։ Հակներկայացուցիչ տնտեսագետ Վահագն Խաչատրյանը կարծում է, անունները փոխելու փոխարեն կառավարությունը պետք է փոխի խաղի կանոնները։ Դեռևս չեմ տեսնում այն կամքը, որը ինձ կհամոզի, որ իսկապես նոր կառավարությունը փորձում է խաղի կանոնները փոխել։ Ինձ համ այսպես ընդհանուր ձևակերպում տար, որովհետև առաջին հերթին դա ինձ համար կնշանակե շատ տեսանելի արդեն փոփոխություններ գործարար կյանքում, ասենք նույն մաքսային ծառայությունների աշխատանքային ոճում, նույն այլ հանրային ծառայությունների իրականացնող պետական հիմնարկների աշխատանքային ոճում, որը դեռևս չկա եւ չգիտեմ կլինի թե ոչ։ Երկիրը պետք է ունենա իսկապես էկոնոմիկայի մի հզոր նախարարություն, այսպես ուղեղների կենտրոն, որը պետք է տա տեսլականը, զարգացման հեռանկարը երկրի, եւ այդտեղ այն խնդիրները, որոնք այդ ծրագիրը իրականացնելու համար ժամանակ
առաջանում է եւ այդ լուծումները պետք է ընդհանուր մոտեցումները։ Հիմա այսօրվա պայմաններում մենք չենք ունենում այդ նախարարությունը, դրա փոխարեն լինում է ներդրումների եւ գործարանների աջակցության նախարարություն, եթե ես ասեմ, որ մենք այսօր ունենք 3 մարմին, որ զբաղվում է դրանով։ Ունենք էկոնոմիկայի նախարարություն, ունենք զարգացման գործակալություն եւ ունենք արտաքին գործերի նախարարի տեղակալ, որ զբաղվում է ներդրումներով։ Հիմա ինչ նշանակում սա։ Ես գտնում եմ, որ ընդհանրապես այդ հարցով զբաղվելու այդպիսի խնդիր դնելը այսօրվա Հայաստանի համար իմաստ չունի այն առումով, որ ներդրումները եւ գործարարության զարգացումը դրանք հետևանքներ են այն մտնոլորտի, այն տնտեսական իրավիճակի, որ կա երկրում։ Կոնկրետ իրավիճակի վրա անվանումը չէ, որ պետք է ազդի, պարզապես ստեղծված իրավիճակում որպես նոր վարչապետ, նոր կառավարություն, փոփոխությունների ալիք, հասկանալիորեն քարոշչական քայլերի անհրաժեշտություն կա, քանի որ Կարեն Կարապետյանը հայտարարեց, որ արագ փոփոխություններ սպասել պետք չէ, գոնե այն ուղղությամբ, ինչ ուղղությամբ որ արագ փոփոխություն հնարավոր է, ասենք անվանում փոխել կամ ինչ որ հայտարարություններ անեն, այդ քայլերը չեն ուշանում եւ կարծում եմ զուտ այդ տրամաբանության մեջ են անվանումների փոփոխությունները։ Կարծում եմ այս փուլում, այս պահին լուծվում են այո քարոշչական խնդիրներ այդ անվանումների մասով, դա ընդհանուր հռետորաբանության համատեքստում է։ Կոնկրետ քայլերը իհարկե պայմանավորված են բոլորովին այլ հանգամանքներից, կոնկրետ քայլերը պայմանավորված են համակարգային ուժերի դասավորությունից, ինչքանով է Կարեն Կարապետյանը օրինակ եւ նրա նոր կառավարությունը ունենալու այդ համակարգային քայլերն անելու քաղաքական հնարանք, քաղաքական աջակցություն, եւ այս առումով խնդիրները բավական բարդ են, որովհետեւ որքան էլ հանրապետական կուսակցությունը այսպես ասած աջակցությունն է հայտնում նոր վարչապետին, այդուհանդերձ կան այստեղ խնդիրներ հենց հանրապետականի համար, որովհետև ինչ է նշանակում համակարգային փոփոխություն Հայաստանում, դա նշանակում է պարզապես ՀՀԿ-ի փոփոխություն, եւ դրա մասին նույնիսկ ակնարկ կար Սերժ Սարգսյանի ելույթում, որ հնչեց ՀՀԿ-ի խորհրդում, եւ այս առումով իհարկե համակարգի ներսում դիմակայությունները դեռ կարծում եմ արժևում են եւ գործնական արդյունքի առումով բավական բարդություններ սպասվում են, եթե կա, նույնիսկ եթե կա այդ արդյունքի հասնելու կան ցանկություն եւ մտադրություն։ Ազդարարված այս փոփոխությունների մասով խիստ վատատես են ընդդիմադիրները։ Շուրջ 2 տասնամյակ առաջ իշխանությունը թողած Լևոն Տեր-Պետրոսյանի թիմակիցներն անցյալի փորձն են օրինակ բերում։ Քանի վարչապետ փոխվեց, քանի անգամ նախարարություններն անվանափոխվեցին, միավորվեցին ու բաժանվեցին։ Իսկ որտեղ է խոստացված արդյունքը։ Անդիմադիր Հայազգային կոնգրեսը իշխանությունների այս աշխուժությունը բացառապես առաջիկա ընտրությունների հետ է կապում։ Անդիմադիր Հայազգային կոնգրեսը իշխանության հեքիաթներին չի հավատում եւ նույնը խորհուրդ է տալիս անել ժողովրդին։ Հիշեցնենք, երեկ նախագահ Սերժ Սարգսյանը հայտարարեց, թե երկիրը համակարգային բարեփոխումների նոր արագացված փուլ է մտել։ Միջդեռ հակխմբակցության ղեկավար Լևոն Զուրաբյանը հակադարձում է. 18 տարի շարունակ կորումպացված իշխանությունը չի կարող գնալ ինքնասպանության։ Այսօր մեր երկիրը բարեփոխումների նոր արագացված փուլ է մտել։ Դրանք սոսկ կադրային փոփոխություններ չեն, ինչպես ոմանք են կարծում։ Դրանք համակարգային փոփոխություններ են, որոնց արդյունքում ունենալու ենք որակապես նոր պետություն։ Աստված լոգ բարի ցանկություն չէ, այլ նախանշված հստակ քայլերի հաջորդականություն։ Մենք գիտենք, թե ուր ենք գնում եւ ինչպես պետք է հասնենք այնտեղ։ Ես այդ ամենին չեմ հավատում։ Կարող են նախարարություններ անվանափոխել, կարող են միացնել նախարարություններ, բաժանել, կարող են անգամ որոշ տխրահարճակ օլիգարխների պաշտոններից անել, նշանակել ինչ-որ մարդկանց, ովքեր աչքի չեն ընկել չարաշահումներով, բայց դա ոչինչ չի փոխելու, բացատրեմ ինչու։ Անգամ եթե մի օր Սերժ Սարգսյանը արթնանա այն վիճակում, որ նա լրիվ պայծառատես է եւ պատրաստ է վերափոխել Հայաստանը, նա չի կարողանալու դա անել։ Այսինքն մենք ինչպես կարող ենք վստահել եւ հավատալ, որ 18 տարի ձախողած պետական կառավարումը, ձախողած ուժը կարող է 19-րդ դարում ինչ-որ մի տարում ինչ-որ մի լավ բան անի։ Դա կներեք հեքիաթ է, որին
չեմ կարծում, որ շատերը կհավատան։ Այդվում Հայազգային կոնգրեսը։ Հայազգային կոնգրեսը ընդհանրապես հեքիաթների չի հավատում։ Եթե կան հավատացողներ հեքիաթների, կամ եթե իշխանությունները հույս ունեն, որ 18 տարի խաբելով նրանք նորից կարող են ինչ-որ մի բան ասել և ակնկալել, որ ժողովուրդը նրանց կհավատա, նրանք ունեն ժամանակ։ Նրանք ունեն ժամանակ միջև այդ ընտրությունները ապացուցելու, որ իրենց բռնած ճանապարհը ճիշտ է։ Ինչպես? Արդյունքներով։ Առաջին քայլը, օրինակ, որը պետք է։ Եթե ժողովուրդը տեսնում է, որ մենաշնորները քանդվում են, եթե ժողովուրդը տեսնում է, որ գները սպառման ապրանքների, լայն սպառման ապրանքների վրա ընկնում են, իսկ դա անմիջապես կլինի հենց որ մենաշնորները քանդվեն, եթե ժողովուրդը տեսնում է, որ հավասար մրցակցության պայմաններ են ստեղծվում, արտոնյալներ չկան, ապօրինի հովանավորյալներ չկան, ժողովուրդը դա այդ դրապտուղները անմիջապես կզգա։ Արդեն տեսակետներ են հնչում, որ Կարեն Կարապետյանի կադրերը տեխնոկրատներ են, նրանք անկուսակցականներ են, հանրությանը հայտնի չեն, աչքի չեն ընկել, ինչպես նաև դուք նշեցիք, տարբեր, ասենք, սկանդալային պատմություններով կամ օլիգարխիկ որոշակի այսպես կենսագրությամբ, եւ այսօր էլ Կարեն Կարապետյանը նրանցից պահանջել է համարձակ քայլեր, ասելով, որ ազատ եք ձեր երազած ոլորտը կարգի բերելու հարցում։ Այսինքն, եթե նախարարներին ասվում է, որ խաղի կանոններն այլևս այսպիսին են լինելու, մաքուր խաղի կանոններ են լինելու, ի՞նչն է նրանց խանգարելու իրականացնել այդ բարեփոխումը։ Իրենց խանգարելու է քաղաքական համակարգը, իրենց խանգարելու է քաղաքական թիմը, քաղաքական մեծամասնությունը պարլամենտում կեղծված և բոլորովին այլ շահերով ապրող այդ համակարգը։ Գիտեք ինչ, այդ համակարգը չի կարող թույլ տալ, որ ռեֆորմը գնա առաջ, որովհետև նա չի կարող զբաղվել ինքնասպանությամբ։ Անկամ եթե աղետալի վիճակում է գտնվում երկիրը եւ նաեւ այդ երկրում ապրող այդ իշխանությունը եւ իրենց համակարգը։ Թեկուզ եւ ելնելով նրանից, որ իրավիճակը անելանելի է եւ պետք է գնալ արմատական քայլերի, մենք չենք հավատում, որ դա հնարավոր է արվի այդպիսի կոռումպացված իշխանության կողմից։ Ուստի եւ մենք ուղղակի դրան չենք հավատում, մենք կոչ ենք անում ժողովրդին նման հեքիաթներին չհավատալ, միակ լուծումը դա այն է, որ ժողովրդի աջակցությամբ ժողովրդական շարժումը գա իշխանության, մենք դա տեսնում ենք այդ հեռանկարը, հատկապես այն փոփոխություններից հետո, որ պետք է կատարվեն ընտրական օրենսգրքի մեջ, մենք տեսնում ենք այդ հեռանկարը և մենք վստահ ենք, որ այո, ընտրությունների միջոցով 2017 թվականի ապրիլի 2-ին հնարավոր է լրիվ վերափոխել իրավիճակը, քաղաքական համակարգը Հայաստանում։ Իշխանությունների հայտարարած բարեփոխումներին դեռ կվերադառնանք։ Հանրապետական կուսակցությունն այս րոպեներին Սերժ Սարգսյանի գլխավորությամբ անցկացնում գործադիր Մարմնինիստ և Մելիք Ադամյան փողոցից կունենանք ուղիղ միացում։ Այժմ այլ թեմաներ։ Դատարանն այսօր մեկը մյուսի հետևից մինչև այսուս ժամը լսում է Սասնա Ծռեր զինված խմբի կալանքը երկարաձգելու իրավապահների միջնորդությունները։ Շուտով կլրանա երկու ամիսը, ինչ խումբը վայր դրեց զենքն ու հայտնվեց ճաղերի հետևում։ Ուղիղ կապ հաստատենք դատարանի առջև աշխատող Նաիրա Բուլղադարյանի հետ։ Նաիրա, ինչպես հայտնի է, այսօր որոշվում է խմբի ամենահայտնի անդամների՝ Վարուժան Ավետիսյանի, Պավլիկ Մանուկյանի, Արայիկ Խանդոյանի կալանքի հարցը, որն ավարտվում է, արդյոք արդեն կան հրապարակված որոշումներ։ Կարլեն, ասեմ, որ քիչ առաջ հրապարակվեց Պավել Մանուկյանի կալանքի երկարաձգման հարցի վերաբերյալ որոշումը, դատարանը ևս երկու ամսով որոշեց նրան թողել ճաղերի հետևում, հիմա կխոսենք նրա պաշտպան Հարություն Բաղդասարյանի հետ, հետո արդեն կանդրադառնանք մյուսներին։ Պարոն Բաղդասարյան, կարող եք ասել նախ ինչ եղավ դատական իստի ընթացքում և ասում եք, որ ակնկալում եք հենց այդպիսի որոշում։ Ուրեմն արդեն նշեցիք, որ ավարտվեց Պավել Մանուկյանի կալանքի տակ պահելու ժամկետը երկարացնելու վերաբերյալ նախաքննության մարմնի միջնորդությունը քննության առնելու վերաբերյալ դատական նիստը, դատարանը որոշեց նախաքննության մարմնի միջնորդությունը բավարարել և Պավել Մանուկյանի կալանավորման ժամկետը երկարացնել ևս երկու ամսով։
Դուք ինչպես եք գնահատում որոշումը եւ ինչ է նշվում այդտեղ։ Տեսականորեն մենք սպասում ենք այդպիսի որոշման, որոշումը հիմնավորված է, եթե կարելի այդպես ասել, որ Պավել Մանուկյանը մեղադրվում է ծանր եւ առանձնապես ծանր հանցագործությունների մեջ, կա ռիսկայինություն, որ Պավել Մանուկյան ազատության մեջ մնալով կարող է ազդել դատավարության այլ մասնակիցների, այդ թվում հարցակնված չհարցակնված անձանց վրա, նրանց հարկադրելու իր օգտին ցուցմունքներ տալու, ինչպես նաև որ դեռևս նախաքննությունը շարունակվում է եւ այդ ճշմարտությունը բացահայտելու համար անհրաժեշտ է նախաքննության մարմնին կատարել որոշակի գործողություններ։ Այս հիմքերով դատարանը գտել է, որ բավարար են քննիչի ներկայացրած այն պայմանները, որպեսզի Պավել Մանուկյանի կալանավորման ժամկետը երկարացվի եւս 2 ամսով։ Պավել Մանուկյանը հենց դատավարության ընթացքում ինքը նշել էր, որ չի ցանկանում այլևս մասնակցել, վիրավորվել էր նաեւ։ Չասեմ վիրավորվել էր, բայց համենայն դեպս Պավել Մանուկյանի վրա մեծ ազդեցություններ գործել նախաքննության մարմնի միջնորդության ներկայացրած են հանգամանքները, թե Պավլիկը կարող է թաքնվել կամ խուսափել։ Նա բացահայտ ասաց, որ իր ամբողջ ապրած տարիները իր ժողովրդի աչքի առաջ է եղել եւ ընդհանրապես ինքը թաքնվելու կամ որևէ բան թաքցնելու խնդիր չունի։ Նա երբեք չժղթեց իր գործողությունների, իր կատարած գործողությունների նպատակը եւ հայտարարեց, որ այո, մեր նպատակը այն էր, որ երկիրը չկորցնենք, որովհետեւ մենք դուրս ենք եկել երկիրը փրկելու, երկիրը պահպանելու։ Ամենայն հավանականությամբ այո։ Անհարությունյան, դուք դատարանը փաստորեն գտավ, որ կան հիմնավոր կասկածներ, որ նա հայտնվելով ազատության մեջ կխոչընդոտի նախաքնությանը, դուք ինչպես եք համարում, իսկապես ապացույցներ բերվեցին դրա հետ կապված։ Ուրեմն որևէ հիմնավոր ապացույց, որ Պավել Մանուկյանը կարող է որևէ մեկի վրա ազդել, այդպիսի ապացույց բնականաբար դատարանում բերված չի, եւ երկրորդ դերևս հարց է, թե Պավել Մանուկյանը որտեղից պետք է իմանա, թե նախաքննության մարմինը ում է հարցաքննելու կամ ում է արդեն հարցաքննել եւ ինչպիսի ազդեցություն պետք է ունենա Պավել Մանուկյանը։ Մեկ տեսական հարցել ենք մենք քննարկում, եթե Պավել Մանուկյանը հանկարծ փորձի որևէ մեկից թաքնվել, ապա հասարակությունը Պավել Մանուկյանի նկատմամբ այնքան մեծ համակրանք ունի, որ ինքը ցույց կտա իր երթով դեպի Պավել Մանուկյանի, այսպես ասած, թաքնվածտեղ ինքը ցույց կտա, որ Պավել Մանուկյանը այստեղ, այսինքն այնտեղ թաքնվելու խնդիրը չկա։ Այդտեղ նաև նշվում է, որ հոդվածները ծանր են, արդյոք ծանր հոդվածների դեպքում միայն կալանք է կիրառվում, ինչպիսին է պրակտիկան եւ նաև օրենքները ինչպես են ասում, ինչ են ասում։ Ուրեմն որևէ հոդվածի ծանրություն հիմք չէ կալանավորման համար, ծանր կամ առանձնապես ծանր հանցագործությունների դեպքում նույնպես հնարավոր է, որ նախաքննության մարմինը կիրառի այլ խափանման միջոց, քան կալանավորումն է։ Այստեղ հարցը ավելի շատ քաղաքական հարցության մեջ է։ Պարզ ենթադրել է տալիս, որ քանի որ սմարթիկ դուրս են եկել իշխանության դեմ, ուրեմն պետք է նստեն։ Հիմա այս գլխից թող նստեն, խնդիրը սա է։ Այսինքն խախտվում է քրեադատավարական օրենքի 18-րդ հոդվածը, որտեղ նշվում է, որ կալանքը չպետք է դիտել որպես պատշիտար, բայց ակնհայտ է, որ տվյալ դեպքում Պավել Մանուկյանի նկատմամբ կիրառվում է պատիժ։ Ինչ վերաբերում է ընդհանրապես ծանր կամ առանձնապես ծանր հանցագործությունների պայմաններում կալանավորմանը, դատական պրակտիկան ասում է կալանավորում են, բայց ես ձեզ կարող եմ բերել երբեմն նաև այնպիսի օրինակներ, որտեղ որ նույնիսկ առանձնապես ծանր հանցագործությունների դեպքում կիրառվել է գրավ։ Այսինքն ամեն ինչ չէ, որ պայմանավորված է հանցագործությամբ, ծանրությամբ, ամեն ինչ պայմանավորված է տվյալ դեպքում դատարաններից առավելևս իմ պատկերացմամբ երկրի քաղաքական իշխանության կամքով։ Դուք համարում եք սա իրավական թե քաղաքական որոշում։ Մենք համենայն դեպս այն մտքին ենք, որ նման գործերով կայացված որոշումները ձևականորեն ապահովում են իրավական հիմքերը, բայց փաստացի այդ իրավական հիմքերը չեն խոսում այն մասին, որ այս պայմաններում պետք է կալանավորել, ենթադրվում է, որ անպայմանորեն այս դրա հիմքում նստված է քաղաքական կամք, այսինքն քաղաքական իշխանության հանձնարարական։ Այլ դատական նիստերի Պավել Մանուկյանի ժամանակի ընթացքում կորոշվի, բայց որ նա դասեր բաղա ամենահավանականությամբ Պավել Մանուկյանը չի։
Կարեն, ասեմ, որ այս պահին դեռ դատական գործընթացներ են գնում, բացի Պավել Մանուկյանի այս որոշումից, այս պահին վճռվում է Գագիկ Եղիազարյանի հարցը, դեռևս նրա պաշտպանները դուրս չեն եկել, նաև վճռվում է Մամիկոն Հակոբյանի և Վարուժան Ավետիսյանի, այսինքն այս պահին դեռևս 3 դատական նիստեր զբաղեցված են սասնածրերի պաշտպաններով և բացի Վարուժան Ավետիսյանից մնացածները ներկա են։ Նաև նշեմ, որ այսօր ամենաառաջինը դատարանը որոշեց երկարաձգել Արայիկ Խանդոյանի կալանքի հարցի քննության ժամանակ, որոշեց նրան նորից պահել ճաղերի հետևում, նորից ինչպես նրան պաշտպանները փոխանցեցին նույն պատճառաբանությամբ, այն է, որ հոդվածները ծանր են և նա գտնվելով ազատության մեջ չի կարող կխոչընդոտի նախաքննությանը, կթաքնվի։ Պաշտպանները փոխանցում էին, որ Արայիկ Խանդոյանը հանդես էր եկել հայտարարությամբ և ասել էր, որ չի կարող նման բան լինել, ինքը չի կարող փախչել Հայաստանից, ինչպես քիչ առաջ լսեցինք Պավել Մանուկյանի պաշտպաններ խոսում Պավել Մանուկյանի մասին, բայց Պաստորեն դատարանը այսօր արդեն 4-րդ որոշումն է կայացնում, եթե չեմ սխալվում 4-րդ, Արայիկ Խանդոյան, Գառնիկ Հովսեփյան, Պավել Մանուկյան և Պաստորեն հիմա տեսնենք մնացածին է ինչ կլինի, նշեմ, որ ողջ օրվա ընթացքում սասնածրերի աջակիցները այստեղ էին, աջակցում էին, տարբեր պաստառներով բողոքի ակցիաներ անցկացրեցին դատարանի շենքի բակում, ինչպես նաև հարակից տարածքում, որտեղից հնարավոր էր բարձրանալ որոշությունների վրա և տեսնել դատարանի ներսը, որտեղ գտնվում էր առաջին անգամ Արայիկ Խանդոյանը, ապա նաև նույն դատական նիստերի դահլիճում Մամիկոն Հակոբյանի գործներ քնվում։ Մենք հիմա կարող ենք լսել իմ հարցազրույցները պաշտպանների հետ, հետո նաև ուզում եմ ասել, որ ըստ երևույթին առաջիկա 2 ժամը երևի թե դեռ գտնվենք այստեղ, որովհետև նորից ասեմ, 3 դատական նիստը դեռ չի ավարտվել, հավանաբար մինչև 2 ժամը կտևի և հետո արդեն պարզ կլինի արդյոք դատարանները դուրս կգան, դատավորը որոշում կկայացնի, թե կմնա խորհրդակցական սենյակում, հիմա կարող ենք դիտել հարցազրույցները։ Նախ ցանկանայի նշել, որ Խանդոյանը միանշանակ նշեց, որ դա հաղթանակ էր, այդ ընտրությունները հաղթանակ էին, առաջինը դրանով մեկ անգամ ևս փաստվեց և հաստատվեց սասնածրերի այն պնդումները, որ ներկայիս վարչախմբի պայմաններում ընտրությունները ժողովրդի իշխանության հաստատման միջոց չեն, այն ինչ որ պնդում էին և դա հաստատվեց։ Եվ նա նշեց, որ եթե մի գյուղական համայնքում ազատ և արդարանդրություններ կազմակերպելը հնարավոր չէ, դա վկայում է, որ ընդհանրապես երկրում հնարավոր չէ, եթե գյուղում հնարավոր չէ դա կազմակերպել, ապա համապետական ընտրություններում դա այլևս չի կարող քննարկվել։ Սա մեկ, և երկրորդը, շուրջ 260 մարդ իրենց քվեն տվեցին ազատությանը, նրանք ուղղակի ոչ ասացին բռնապետությանը և ճնշումներին, ոչ ասացին ստրկությանը, որովհետև Խանդոյանը հաշվի էր առել նաև այն հանգամանքը, որ եղել էին բազմաթիվ ճնշումներ, հրապարակվեց նաև ընտրակաշարք բաժանելու դեպքերի մասին, ըստ էության որևէ քարոզություն ինքը չկարողացավ իրականացնել, բացառությամբ 3 օրը, երբ նրա վստահված անձանց հետ թույլ տվեցին հանդիպումներ ունենալ, մնացած առումներով ինքը որևէ կերպ ընկճված չէր և նշում էր, որ մենք ամեն դեպքում մենք հաղթանակ տարանք և ձեռք բերում էր համարում ինքը դա։ Ինչ է պահանջում դատարանից։ Ինչ է պահանջում է, որ 2 ամսով կալանքի ժամկետը երկարացնեն։ Արգումենտները, փաստարկները որոնք են նրա։ Որևէ փաստարկ չի ներկայացված, հանցագործության ծանրությունը հիմք չի անձին կալանավորելու համար, բազմաթիվ թե եվրոպական դատարանը, թե վճռապետ դատարանը ունի նախատեպային իրավունքներ, որ դաժե ծանրացուցիչ անգամանքներով սպանության դեպքում կիրառվել է գրավ կամ այլ խապանման միջոց, կալանքը ամենածանրն է, պետք է բոլոր խապանման միջոցները քննարկվի, նոր կալանավորվի, այստեղ քաղաքական հետապնդում է նա Արայիկ Խանդոյանը քաղաքական բանդարի
մենք տոնեցինք 3 անկախության 25-ամյակը, սակայն կարելի ասել առաջի փաներից է Արայիկ Խանդոյանը, եթե նրանք չլինեին, մենք անկախություն չէինք ունենա այսօր, ու նման անձանց այսօր կալանավորել են։ Մեր թղթակիցը շարունակում է հերթապահել դատարանի առջև և նոր զարգացումների դեպքում նրա հետ դարձյալ ուղիղ կապ կհաստատենք։ Մինչ այդ Սասնած Ծրերի խորհրդանիշ Պավլիկ Մանուկյանը հասցրել է մի քանի վարկյան շփվել մեր լրագրողի հետ Տերեբունից դատապարտյալների հիվանդանոց տեղափոխվելիս։ Ափսոսանք, բառը Ղարաբաղյան պատերազմի վետերանին բարկացրել է, որդու հետ ոստիկանական գունդը գրաված Պավլիկ Մանուկյանը պնդել է, որ կալանավայրից, այժմ ավելի ճիշտ հիվանդասենյակից, չի հրաժարվելու պայքարից։ Օրեր առաջ ոտքի բարդ վիրահատության ենթարկված Սասնած Ծրեր զինված խմբի անդամ Պավել Մանուկյանն այսօր Էրեբունի բժշկական կենտրոնից տեղափոխվեց դատապարտյալների հիվանդանոց, որտեղ կանցկացնի հետ վիրահատական շրջանը։ Հուլիսի 17-ին ոստիկանական կարևոր շենք գրաված, ապա երկու շաբաթ անց հանձնված խմբի առանցքային անդամներից Պավել Մանուկյանին կարողացանք ընդամենը մեկ հարց ուղղել, թե Սասնած Ծրերի պահանջների չիրականացումից ու խմբի անդամ ների կալանավորումից հետո ափսոսանքի զգացում չունի։ Պահանջները չեն կատարվել, Մանուկյանը մեղադրվում է ապօրինի զենք պահելու և փոխադրելու շենքեր ու շինություններ զավթելու համար, որոնց ավելացվել է նաև անցյալ տարի ապրիլի 24-ին ընդառաջ անկարգություններ ծրագրելու մեղադրանքը։ Նրան սպառնում է մինչև 12 տարվա ազատազրկում։ Ըստ Մանուկյանի պաշտպան Ինեսա Պետրոսյանի, խմբի կողմից զենքը վայր դնելուց և բարեկապահական խմբի շենքը հանձնելուց հետո խմբի անդամներին առաջադրված շինություններ զավթելու հոդվածը պետք է հանվի, բայց նախաքննության ընթացքում առանձնապես տեղաշարժ չկա, ասում է պաշտպանը։ Կարծում եմ, որ արդեն ժամանակն է ավելի արագ գործելու, հասկանալու արդեն գործը ինչ ուղղությամբ պետք է տանեն, իրենք պետք է ակնհայտորեն հասկանան, որ այստեղ նաև ահագին անձանց վերաբերյալ վարույթները պետք է կարճվեն, քանի որ հոդվածները ունեն նաև խրախուսական նորմեր, որոնցից ելնելով էլ այդ գործընթացը պետք է տեղի ունենա։ Իսկ այժմ իրենց անհիմն մեղադրանքներ են առաջադրել ծանր հոդվածներով և բնականաբար դատարանին էլ ոչինչ չի մնում անել, քան կատարել այդ իրենց դրված ուղիով գնալ ուղակի։ Առաջիկայում Մանուկյանը դեռևս կմնա դատապարտյալների հիվանդանոցում, որտեղ նրանք այցել են նաև Էրեբունիի բժիշկները։ Դատապարտյալների հիվանդանոցում է նաև նրա որդին Արամ Մանուկյանը և Սասնած Ծրերի ևս 5 անդամներ։ Իհարկե դեռևս խնդիր կա, այսինքն ծունկը բավականին անշարժ վիճակում է գտնվում, նշանակվել են որոշակի վարժություններ, այսինքն պետք է փորձի Պավել անդած շարժել ծունկը, որպեսզի չքարանա։ Բավականին երկար ամիսների դեռ խնդիր կա, որպեսզի կարողանա ավելի ստույգ քայլել։ Հենակների օգնությամբ կարողանում է տեղաշարժվել։ Եվ ինչպես արդեն տեղեկացակ, բարացիորեն ժոպեններ առաջ դատարանը բավարարեց իրավապահների միջնորդությունը Պավլիկ Մանուկյանին առնվազն ևս 2 ամսով թողնելով անազատության մեջ։ Վաղնել դատարանը քննելու է Անդրիաս Խուկասյանի կալանքը երկարաձգելու միջնորդությունը։ Սարի թաղի գործով անազատության մեջ հայտնված ընդդիմադիր գործիչը մեղադրվում է զանգվածային անկարգություններ կազմակերպելու մեջ։ Արմեն Մարտիրոսյանի, Դավիթ Սանասարյանի և Հովսեփ Խուրշուդյանի ազատ արձակումից հետո թվում էր կփոխվի նաև Անդրիաս Խուկասյանի խափանման միջոցը, այնինչ իրավապահները այլ մտադրություն ունեն։ Ոտքի Հայաստան նախաձեռնության անդամ Անդրիաս Խուկասյանի կալանքը ևս 2 ամսով կարող է երկարացվել։ Քննիչն այս միջնորդությամբ այսօր դիմել է դատարան։ Ընդդիմադիր գործչի փաստաբանը քիչ առաջ է տեղեկացել միջնորդության մասին։ Կարեն Մեջլումյանի պնդմամբ այն իրավական որևէ հիմք չի պարունակում։ Բնականաբար ես առարկելով նշելով, որ իրականությունը չեն համապատասխանում տվյալ որոշման մեջ Անդրիաս Խուկասյանին վերագրվող առարկները, ամփոփեցի նրանով, որ դա նման է գյումնաստատի հեքիաթներին, այն ինչ որ գրված է
Անդրեաս Ղուկասյանը մեղադրվում է սասնածրեր զինված խմբի կողմից ոստիկանության գունդը գրավելու օրերին Սարիթաղում զանգվածային անկարգություններ կազմակերպելու մեջ։ Ընդդիմադիր գործիչը կալանավորվել է հուլիսի 30-ին։ Դատարանն արդեն երկու անգամ մերժել է նրա խափանման միջոցը փոփոխելու փաստաբանի միջնորդությունը։ Կարեն Մեժլումյանի խոսքով, երկու ամսով կալանքը երկարաձգելու այսօրվա դիմումում քննիչը կրկին նշել է, թե ազատության մեջ Անդրեասը կարող է փախուստի դիմել կամ ճնշում գործադրել նախաքննության վրա։ Նույն այդ շարանը նշված է, բնականաբար, ինչպես միշտ և ինչպես հատկապես Անդրեաս Ղուկասյանի դեպքում նախորդ որոշումներում, չնշելով գործի նյութից կամ գործի նյութերում առկա որևէ փաստական տվյալ, որ նման հիմք է տալիս ենթադրելու, որ այդ գործողությունը կանի, այսինքն, որ նախկինում Անդրեաս Ղուկասյանը փորձել է օրինակ փախուստի դիմել, բայց բռնել են, որ փորձել է վկաների վրա ճնշումներ գործադրել, խուսափել քննությունից, այլ հանցագործություն կատարել։ Արդեն 1.5 ամիս է Անդրեաս Ղուկասյանը զրկված է նաև ընտանիքի անդամներին տեսակցելու իրավունքից։ Փաստաբանի պնդմամբ կալանավորումից ի վեր քնչական գործողություն գրեթե չի իրականացվում։ Անդրեաս Ղուկասյանի հետ երկու ամսով կալանավորված կարող է մնալ նաև Ոտքի Հայաստան նախաձեռնության մեկ այլ անդամ Դավիթ Հովանիսյանը։ Արաբգիրի դատարանում վաղը կքննվի նաև այս միջնորդությունը։ Ակտիվիստի փաստաբանն անհիմն է համարում քննիչի միջնորդությունը, իսկ հարազատները Հովանիսյանին ազատ արձակելու պահանջով մի խումբ մտավորականների անունից մել են նորանշանակ գլխավոր դատախազ Արթուր Դավթյանին։ Դատանում ներկայացված փաստարկ ներկայացնում են, թե նա կարող է խանգարել քննությանը, իսկ այս մարդիկ երաշխավորում են, որ Դավիթ Հովանեսյանը ազատության մեջ գտնվելով, այսինքն գրավի դիմաց ազատվելով, նա ոչ մի կերպ չի խոչընդոտի քննությանը։ Դավիթ Հովանեսյանը մեղադրվում է Սարիթաղում զանգվածային անկարգություններին մասնակցելու մեջ։ Մեղադրանքի հիմքում միայն ոստիկանական ցուցմունքներն են։ Ակտիվիստի կինը Դիանա Եղիազարյանը պնդում է, ամուսինը անկարգության չի մասնակցել ու երբևէ նման ելույթով հանդես չի եկել։ Որևիցե մի կերպ ոստիկաններին քարով խփել կամ ինչ-որ նման այլ անկարգություն իրականացնել, մարդը, որը ելույթներ է ունենում բավականին սուր ուղղված իշխանություններին, նա չի կարող ուղղակի ոստիկանների դեմ այդպիսի ոտնձգություններ իրականացնել։ Դա շինծու հոդված է եւ դիտարբերություն Անդրեաս Ղուկասյանի ու Դավիթ Հովանիսյանի Սարիթաղում զանգվածային անկարգությունների գործով կալանավորված ժառանգություն կուսակցության անդամները ազատ են արձակվել։ Օրեր առաջ փոփոխվեց նաեւ այս գործով անցնող հիմնադիր խորհրդարանի անդամ Վահագն Ղումաշյանի խափանման միջոցը։ Դարձյալ նոր կառավարության մասին։ Գյուղատնտեսության նախարարին աշխատանքային առաջին օրը ոչ այնքան հաճելի անակնկալ էին պատրաստել աղավնաձորցիները։ Պաշտոնամուտին Իգնատի Առաքելյանը ստիպված է պատասխան տալ գյուղացիներին, երբ են վճարվելու անցյալ տարի հանձնած խաղողի համար, այն դեպքում, երբ արդեն այս տարվա բերքը մթերելու սեզոնն է։ Մի քանի անգամ փողոց փակած աղավնաձորցիները նոր կառավարությանը սպառնում են կոշտացնել պայքարի միջոցները։ Ոստիկաններն այսօր ցուցարարներից ավելի շուտ էին տեղ հասել, տեղեկանալով աղավնաձորի բնակիչների ճանապարհ փակելու մտադրության մասին։ Նրանք դեպի իրան տանող միջպետական ճանապարհի մոտ վաղ առավոտից հերթապահություն էին սահմանել։ Մթերված խաղողի գումարը պահանջող աղավնաձորցիներն այնուամենայնիվ որոշ ժամանակ անց որոշեցին շարժվել դեպի Մայրուղի։ 7 տարի այս վիճակն ամեն տարի բերքահավաքի վախտը կռի հարմաղալ են կանը, որ բեր բան մթերում ան։ Ամեն 7 տարի այս վիճակ։ Ես ձեվ այս ավտիլի ձեվ այս գյուղատնտեսությունը պետք ասարգանա։ Եղեգնաձորի ոստիկանության պետը գյուղացիներին հաղորդեց, որ կառավարության նիստին հարցը քննարկվելու է եւ հորդորեց մի փոքր էլ սպասել։ Իսկ աղավնաձորցիներն արդեն 1 տարի է մթերված խաղողի գումարին են սպասում։ Սեպտեմբերի 15-ից էլ որպես բողոքի նշան երեխաներին թույլ չեն տալիս մանկապարտեզ ու դպրոց գնալ։ Դասի չեն գնում։ Սպավել բանալ չկա, որ ամեն օր տանը նստած այսօր է դուրս եկինք, այդ տեսնանք ինչ են անում մարդիկ։ Խաղողը մթերում եք, մենք ենք մեղավոր, չեք մթերը, մենք ենք մեղավոր։ Ինչով ենք մեղավոր, մենք մեզ համար քրդնում ենք, աշխատում ենք, տարապում ենք, արդյունքի չենք հասնում։ 25 ամյա դեն նշամ, ես իմն չերով, բա մի մրեխ ես էլ ա ուզում քնա քաղաք մասնակցի այդ լավ միջոց արմանը։ Ես էլ եմ ուզում իմ ռեխիստանի մաշկերը բացվի։
Գյուղացի ես, գնում ես 4 կապ ես տալի, գնում ես կանաչ կապ ես տալի, գնում ես սիլիտրա ես տալի, գնում ես, չգիտեմ ինչ գործողություն ես անում, ամբողջ տարին արևի տակ, ու առանց արդյունքի, ոչ մի կոպեկ, բոլորը ում խոս ասում են, բոլորը ասում են, մենք շատ ուրախ ենք, որ ապրում ենք անկախ Հայաստանում, այո, երեկ լսում եմ այդ հաղորդումները, ամբողջ մարմնովը սարսուր էր անցնում, ես էլ եմ ուրախ, որ ապրում եմ, բայց չէ, որ կարելի է մի քիչ լավ նայել մարդկանց, մի քիչ խեղճ գյուղացուն, լավ նայել, որպեսի գյուղացին էլ իրա Հայաստանը չլքի գնա։ Բնակիչները նաև գյուղապետարանն են փակել ու որոշել են հոկտեմբերի 2-ին համայնքի ղեկավարի ընտրություններին չմասնակցել։ Հենա, ճղել քթելեն եկո, հենա։ Ոչ մի ընտրություն, ոչ մի բան չենք մասնակցել։ Համայնքի ղեկավարի միակ թեկնածուն գործող գյուղապետ հանրապետական Աշոտ Գալստյանն ազատության հետ զրույցում նշեց, որ այսօր Աղավնաձորում անկախության տոնն են նշելու, ասաց, որ գյուղացիներին վաղուց է հորդորել խաղողը գործարաններին չհանձնել ու սեփական ուժերով վերամշակել։ Ես այդպես եմ անում ու գումարի խնդիր չունեմ, ասաց։ Մենք պատրաստ ենք բերքահավաքի ու սկսել ենք տոներով, տոներով, տոներով։ Երկավակը սկսել են տոն, վերջ։ Իսկ եթե գումար չունեք, ո՞նց եք տոն։ Ո՞վ ասես չունենք։ Ունեք։ Իհարկե ունենք։ Բավոր գյուղացիներն ասում են, որ չունեք։ Չէ, շատ չունենք, այդ քանակը չունենք։ Այդ մի քիչ պակաս պետք է լրացնենք, դա մեր հասանելիքը, մենք ուրիշ փող չենք ուզում։ Խոսքը դրա մասին է։ Ապրանք ենք հասնել, փողը ստանանք։ Մնացած դեպքում նորմալ է։ Ինչ է, հələ ո՞ր մեկի թուշը տեղը չի, կարմիր չի, փակած։ Մենք ոչ մեկի հույսին չենք մնացել։ Գինեսի գրքում պետք է գրվի, որ Աղավնաձորը 2 տարի ապրում է առանց փողի։ Ես խոստանում եմ հավաքենք ձեզ օգնել։ Ուրիշ բան ասաց, ասաց լավ էլ ունենք փող։ Իհարկե ունենք։ Լավ էլ նշել։ Կարող է ինքը աշխատում է իր ձեր փողը, բայց ես մնացած ձեր փողը։ Կառավարության նիստում վարչապետ Կարեն Կարապետյանի առաջին հանձնարարականը այս խնդրին էր վերաբերում։ Վարչապետը գյուղատնտեսության նորանշանակ նախարար Իգնատի Առաքելյանին հանձնարարեց խնդրին լուծում գտնել, երկու հնարավոր լուծում էլ ինքն առաջարկեց։ Մենք քննարկում ենք տարբերակներ, ինչպես այդ խնդիրը լուծել։ Այդ թվում պետությունը ֆինանսավորում է եւ ամբողջ կառավարումը վերցնում է իր վրա։ Ես համոզված եմ, որ պետությունը լավագույն եւ էֆեկտիվ կառավարիչը չի։ Բայց այս պահին մենք որոշակի կերպով նոր մշակույթ պետք է ներգրավենք։ Քիչ առաջ Հայկ Դավթյանը ինձ զեկուցել է մեկ այլ տարբերակի մասին։ Խորհրդակցությունից հետո քննարկում ենք եւ ամենօրյա հսկողություն, ամենօրյա հսկողություն։ Մենք մեր վերամշակող ձեռնարկություններում ունենք բավականին, ինձ թվում է, ժանգոտած կառավարման համակարգ։ Ոլորտի պատասխանատուներին վարչապետը հանձնարարել է գյուղատնտեսության զարգացման համալիր ծրագիր ներկայացնել։ Մենք պետք է ստեղծենք այնպիսի համակարգ, որտեղ իրենք ձեր դեմքով տեսնեն իրենց օգնականին, իրենց շահերի պաշտպանին, գյուղատնտեսության ոլորտի օմբուդսմենին։ Աղավնաձորցիները կառավարության հայտարարությունից հետո երեկոյան նորից հավաքվեցին, որոշեցին մի փոքրել սպասել տեղի դպրոցն ու մանկապարտեզն էլ բացել։ Պաշտոնը ստանձնելուն պես Կարեն Կարապետյանը գազի ու լույսի էժանացման մասին խոսեց, ընդգծելով, որ ի հաշիվ սոցիալապես ապահովվածների աղքատները քիչ կվճարեն։ Հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովը, սակայն, պարզվում է լուր ունի, որ գազը սահմանին է էժանանալու։ Իշխանությունները մտադիր են գազի ու էլեկտրաէներգիայի սակագներն իջեցնել Հայաստանի սահմանին ռուսական գազի գնի հերթական նվազեցման միջոցով։ Այսօր ազատության այդ զրույցում նման տարբերակը հնարավոր համարեց հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովի նախագահ Ռոբերտ Նազարյանը։ Ճիշտ մեկ շաբաթ առաջ կառավարության նիստում վարչապետ Կարեն Կարապետյանը հանձնարարեց Նազարյանի գլխավորած հանձնաժողովին էներգետիկայի եւ բնական պաշարների, ինչպես նաեւ աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարարներին առաջարկություններ ներկայացնել սոցիալապես անապահով խավերի համար գազի ու էլեկտրաէներգիայի սակագների վերանայման մասին։ Ընդ որում վարչապետը ընդգծեց, այդ ամենը պետք է արվի ի հաշիվ գազ եւ էլեկտրաէներգիա վաճառող ընկերությունների։ Այս ամենը պետք է անել ոչ ի հաշիվ բյուջեի, պետք է հաշիվ տնտեսվարող սուբյեկտներին, որոնք որ այդ ծառայությունները մատուցում են։ Ռոբերտ Նազարյանն այսօր ասաց, վարչապետի հանձնարարականը քննարկումների փուլում է։ Այս պահին քննարկումների փուլում ենք։ Վարչապետի հանձնարարականը, եթե հիշում եք, վերաբերվում էր նոր սոցիալապես անապահով սպառողական խումբ ստեղծելուն, ինչպես նաև գյուղատնտեսական ոլորտում բիզնեսին ասա վերաբերվում նորից նոր սպառողական խումբ ստեղծենք, խոսքը վերաբերում է ջերմային տնտեսություններին, ջերմոցներին եւ
յուղ մթերքներ վերամշակողներին։ Վարչապետը ասաց, այդ ընկերությունների հաշվին լինի, ոչ պետ բյուջեի հաշվին։ Ինչպես եք պատկերացնում, այդ ընկերությունները ինչպես կարող են միջեցնել ցանկը։ Որ ընկերությունների։ Ի նկատի ունեմ, հավանաբար ի նկատի ունի Գազպրոմ Արմենիա եւ միգուցե։ Ոչ, ես չեմ կարծում, որ ինքը դա այի նկատի ունեցել, որովհետեւ չեմ կա պատկերացնում, որ կարողա դա տտեսարվող սուբյեկտի հաշվին լինի, դա պետքա լինի ընդհանուր համակարգի վերլուծությունը եւ բոլոր մեր ռեզերվերը գնահատել եւ դա չպետքա լինի նաեւ այլ սպառողների հաշվին եւ մենք պետք է սպասենք այն հարմար պահը, որը մենք կարողանանք այդ հանձնարարությունը իրագործել։ Պետ բյուջեի հաշվին է լինելու։ Ոչ, ոչ։ Այդ դեպքում եթե Գազպրոմն է մենաշնորը գազի պաշտպան, ինչպես պետք է իր հաշվին չլինի, քան դուք չեք բացառում տարբերակ, որ սահմանի վրա գազի գինը կնվազեցվի եւ այդ հնարավորությունը կօգտագործվի։ Այսպիսի մի հարց հանրությանը, այսպես մտատանջում է, եթե հնարավոր է այլ ավելի իջեցնել սակագները, ինչու նախկինում չէր արվում։ Այդ հարցը ինձ շատ ճիշտ հնչեցրեցիք, ես ուզում եմ միանշանակ ասեմ, դա ոչ թե այն հնարավորության մասին է, որ մենք ունեցել ենք մինչ օրս, այլ այսուհետ, ինչպես նշեցի, գազի գրգնի նվազումը սահմանի վրա, այդ ժամանակ կվերանայենք սակագները եւ այդ սոցիալական խումբը սպառողական կստեղծենք, արդյունքում կունենանք այն, ինչ որ կունենանք։ Հիմա քննարկումների փուլում։ Վերջի հարցը, պարոն Նազարյան, եթե գազը սպասում է, որ սահմանին քիչին դուք էլ հետեւաբար քիչեցնեք, իսկ էլեկտրաէներգիան ինչպես պետք է արվի, կմանրամասնեք։ Նույն մոտեցումն էլ էլեկտրաէներգիայի հետ է կապված, քանզի եթե գազի գինը նվազի, բնականաբար ջերմային կայանները աշխատում են գազով, այնտեղ էլ է հնարավորությունը կձեռնվի։ Եվ այն սակագները, որ մենք այսօր ունենք այլ սպառողների համար, իրաց համար բերչ ենք ստեղծի։ Շնորհակալություն։ Նախընտրական կրքերը Գյումրիում սպառնում են էլ ավելի թեժանալ քաղաքապետի աթոռի հիմնական հավակնորդներից մեկի։ Բարգավաճ Հայաստանի թեկնածուի որդու սպանությունը բացահայտված չէ, հայրը մտադիր չէ դուրս գալ ընտրապայքարից։ Կարտացոլվի արդյոք այս իրավիճակը քվեարկության արդյունքների վրա հոկտեմբերի 2-ը սարերի հետևում չէ։ Բարգավաճ Հայաստան կուսակցությունը չի դատարեցնի մասնակցությունը Գյումրիի թիմ ընտրություններին, ցուցակներ կշարունակի գլխավորել Վարդևան Գրիգորյանը, այսօր տեղեկացրեց ԲՀԿ նախագահ Նաիրա Զորաբյանը։ Ցուցակում փոփոխություններ չեն լինելու, ցուցակը ինչպես գլխավորել է, այնպես էլ գլխավորել է Վարդևան Գրիգորյանը։ Ես իսկապես գլուխ եմ խոնարհում, որ Վարդևան Գրիգորյանի այս որոշման առաջ, որ առավոտյան ինքը փոխանցեց, որ թիմը ամբողջ կազմով, ուրեմն պիտի պայքարի եւ պիտի հանուն նաեւ արշակի հիշատակի, մենք պիտի պայքարենք մինչեւ վերջ եւ կարողանանք ունենալ կառուցել այն Գյումրին, որտեղ տեղ չի լինի կրիմինալի, որտեղ ընդհանրեն ընտրությունը չի վերածվի կյանքի եւ մահու պայքարի։ Բարգավաճ Հայաստանը հիմա քննարկում է իր մարտավարական խնդիրները քարոզարշավի շարունակության հետ կապված։ Ինչ վերաբերում է Վարդևան Գրիգորյանի 26-ամյա որդու Արշակ Գրիգորյանի մահվան հանգամանքներին, Նաիրա Զորաբյանը տարակուսած էր, թե ինչպես տեղի ունեցածը անմիջապես որակվեց ինքնասպանություն, երբ դատապարտական փորձակնության եզրակացությունը չկար։ ԲՀԿ ղեկավարը մի շարք հարցեր է ուղում իրավապահներին։ Եթե մեկը, նորից եմ գրկնում, ինձ տա այդ պարզ հարցի պատասխանը, ինչպես կարող էր Արշակը լավ տրամադրությամբ առավոտյան կներեք հարդարեր, որ մազերը սուրճ խմեր, ծրագրեր, շտաբի աշխատանքները, ժամը 3-ին հանդիպում նշանակեր աշխատանքների հետ կապված, այդ ընթացքում մտներ տուն, մեքենակ պատվիրեր, կանչեր, որ իրեն պետք է տաներ այդ հանդիպմանը եւ ուրեմն իրեն գտնեին ավտոտնակում, որը իդեպ երկու մուտք ունի եւ տան կողմից եւ դրսի կողմից ավտոտնակում գտնեին հրազենային, այլևս կյանքի հետ անհամատեղելի վնասվածքով։ Զորաբյանը կարծում է, քանի դեռ հստակ չէ, թե ինչ է եղել իրականում Արշակ Գրիգորյանի հետ, ամեն ժամ շահագրգիռ ուժեր կարող են իրենց վարկածները շրջանառության մեջ տնել, այլ ավելի սրելով իրավիճակը Գյումրիում։ Քանի դեռ ուշ չէ, քանի դեռ իսկապես իրավիճակը այլ ավելի չի սրվել քաղաքում, պատշաճ, ազնիվ, պարկեշտ, անկողմնական քննություն իրականացրեք եւ այնպիսի պատասխան տվեք գյումրեցիներին,
Վարդևան Գրիգորյանի հարազատներին, հանրությանը, մեզանից յուրաքանչյուրին, որպիսի որևէ բաց հարց չմնա։ Ես կարծում եմ, մենք շատ ինչ-որ մեծ բան չենք պահանջում Հայաստանի իրավապահ համակարգից։ Նա Իրա Զորաբյանը նաև զառերով հայտնի պաստառին անդրադարձավ, հայտարելով իրենց հայտնի է, թե ով է իրականում պաստառի հեղինակը։ Հիշեցնենք, Գրիգորյանի որդու հետ տեղի ունեցածը գյումրեցիները կապում են օրեր առաջ քաղաքում հայտնված ու արյունալի միջադեպի օր անմիջապես հեռացված պաստառի հետ, որը տեղադրել էր գյումրեցու ոգի նորաստեղ զգուշակցությունը։ Այդ երիտասարդը, երբ որ ես կարդացի իր հարցազրույցը, չի կարողացել բացատրել իսկ տեղադրած ցուցապաստառի այսպես խոհափիլիսոփայական բովանդակություն, ես հասկանում եմ, որ նա չէր կարող բացատրել, որտեղ նա որևէ կապ չունի այդ ցուցապաստառի հետ, որովհետև բոլորս էլ գիտենք, թե այդ կուսակցությունը ինչի համար է ստեղծված, ում կողմից է ստեղծված, և բնականաբար ինքը կապ չունի նաև այդ քարոշչության հետ, որը իրականացվում է այն քարոշչության հետ, այդ նաև այդ պաստառի հետ, որը իրականացվում է, եթե չեմ սխալվում, գյումրեցու ոգի, հա, այդ կուսակցության կողմից։ Հետաքրքրվեցինք, արդյոք Վարդևան Գրիգորյանը տեղեկացրել է կուսակցության ղեկավարին Քարոզարշավի ընթացքում առաջ եկած որևէ խնդրի կամ խոչընդոտի մասին։ Դե բնականաբար Քարոզարշավ է, Քարոզարշավի ժամանակ միշտ էլ որոշակի խնդիրներ ծագում են, բայց Վարդևան Գրիգորյանը այն անձնավորությունն է, շատ համբերատար, շատ մեծահոգի, նույնիսկ ամենակեղտոտ քայլերին շատ էսպես հատուկ էսպես մոտեցում ուներ, որ պետք չէ սրել լարել իրավիճակը։ Հնչական կոմիտեի այսօր տարածած տեղեկատվության համաձայն որոշում է կայացվել Արշակ Գրիգորյանին տուժող ճանաչել։ Կատարվել է դիակի զննություն, ըստ որի դիակի աջ և ձախ քունքի շրջանում հայտնաբերվել են վերքեր, որոնցից աջ քունքային վնասվածքը ըստ մասնագետների մուտքային է, իսկ ձախ քունքային շրջանի վերքը ելքային։ Արգրավել են տուժածի, ինչպես նաև նրա դիակը հայտնաբերած հարազատի հակոսները, վերցվել են անհրաժեշտ փորձանմուշներ։ Նախաքննությունը շարունակվում է։ Այժմ էլ երեկվա զորահանդեսի արձագանքները։ Մինչ սոցիալական ցանցերում կեսկատակ քննարկում են հաղորդավարի սխալը, թե որն է Իսկանդերի մշակութային նշանակությունը, փորձագետները լուրջ վերլուծում են, ինչ ուղերձղեց Երևանը Բաքվին, ի ցույց դնելով զինուժը։ Անկախության 25-ամյակի զորահանդեսին ցուցադրված Իսկանդեր հրթիռային համալիրները առաջին հերթին ոչ թե պատերազմելու, այլ հակառակորդին զսպելու համար են։ Գնահատելով երեկվա ռազմական շքերթը, կարծիք հայտնեց քաղաքագետ Ալեքսանդր Իսկանդարյանը։ Эти комплексы они существуют не для того, чтобы стрелять по большому счёту, а для того, чтобы сдерживать։ Այդ համակարգերն ընդհանուր առմամբ գոյություն ունեն ոչ թե կրակելու համար, այլ զսպելու։ Միայն Իսկանդեր ունենալու փաստը փոխում է իրավիճակը, եթե նույնիսկ հակառակորդ կողմը ունի դրանից։ Այո, նրանք կարող են կրակել, բայց մենք էլ կարող ենք։ Դա конечно они могут выстрелить, но и мы можем выстрелить։ Ապրիլյան դեպքերը պատերազմ չհամարող քաղաքագետը պնդեց նաև, որ քարորյա բախումները լայնամասշտաբ պատերազմի չվերաճեցին նաև հայկական զինված ուժերի կազմում նման հերահար զինատեսակների առկայության պատճառով։ Այդուհանդերձ, ըստ քաղաքագետի, Իսկանդեր հրթիռային համալիրների եւ մյուս նոր զինատեսակների առկայությունը չի բացառում բախումների կրկնությունը։ Искандер это не та штука, которыми можно предотвращать нападение типа Апрельс, эскалации типа Апрельских. Իսկանդերն այն չէ, ինչի միջոցով կարելի է կանխարգելել ապրիլյանի պես էսկալացիաները։ Պաշտպանության եղած համակարգերը, այդ թվում եւ երեք զորահանդեսին ցուցադրված զենքերը, կանխում են բախումների վերաճումը պատերազմի, բայց ապրիլյանի չափերով իրադարձությունները կախված են լիովին այլ հանգամանքներից՝ նավթի գներից, ադրբեջանի քաղաքական վիճակից եւ այլն։ Հրապարակ են մտնում 9720 տեսակի Իսկանդեր։ Իսկանդեր հերահար հրթիռային համալիրները կարող են խոցել Թիրախը ավելի քան 500 կիլոմետր հեռավորության վրա։ Հայկական զինված ուժերի կազմում դրանց առկայության մասին տարբեր աղբյուրներ խոսում էին դեռ 3 տարի առաջ, բայց պաշտոնապես Իսկանդերի մասին հայտարարվեց միայն 3 հանրապետության հրապարակում կայացած զորահանդեսին։ Քաղաքագետ Ստեփան Սաֆարյանի կարծիքով անկախության զորահանդեսը անհրաժեշտ էր հատկապես նրա համար, որ Ադրբեջանում չխորանա այն մտայնությունը, թե Հայաստանը զգալիորեն զիջում է զինտեխնիկայի հնարավորություններով։ Ինչեւ դա նրանք մտածում էին, որ ռուս-հայկական ռազմատեխնիկական հարաբերությունները այնքան վատն են, որ 200 միլիոն ուրեմն դոլարի վարկի շրջանակներում մատակարարվելիք սպառազինությունը չի մատակարարվում, եթե Ռուսաստանը իրենց վաճառում է հարձակողական սպառազինություն, ապա դա նշանակում է, որ իրենց ավելի շատ նախապատվություն են տալիս, այն նման սխալ հաշվարկներ,
ոչ միայն սխալ հաշվարկներ, այլ ցավոք սրտի նաև Հայաստանի ռազմական դաշնակցի կողմից նման ոչ դաշնակցային ուղերձները, որոնք նա թողեց, հաստատապես պատճառ դարձան ապրիլյան պատերազմում արկածախանդրության դիմելու համար, պատճառներից մեկը դարձան։ Զորահանդեսի ժամերանց Իլհամ Ալիևը խորհրդակցություն հրավիրեց Պաշտպանության նախարարության ղեկավարության հետ։ Եվ ինչպես Բաքվի պաշտոնական լրահոսն է հաղորդում, բանակային հրամանատարությանը հանձնարարվել է ուժեղացնել հետախուզական գործունեության բոլոր տեսակները։ Մեջբերում եմ թշնամու կողմից վերահսկվող տարածքում նոր թիրախների հայտնաբերման, դրանց կարևորության հստակեցման և ոչնչացման հերթականությունը որոշելու ուղղությամբ։ Դժվար է ասել, անակնկալ էր արդյոք Ադրբեջանի համար ռուսական զենքի ցուցադրությունը, բայց իրենք ռուսները բավական լայնորեն են արձագանքում երեկվա զորահանդեսին։ Армения – единственная страна в мире, которой Россия продала эти комплексы, хотя в очереди за ними стояли не самые бедные нефтяные страны. Չնայած նրան, որ Իսկանդեր գնելու ցանկություն են հայտնել նախթային մի շարք ոճախքատ երկրներ, Հայաստանը միակ երկիրն է, ում Ռուսաստանը վաճառել է գերժամանակակից Իսկանդեր հրթիրային համակարգը։ Սա մի հատված էր Հայաստանի անկախության 25-ամյակին նվիրված Վեստի ռեպորտաժից։ Վերջին տարիներին թերևս առաջին անգամ ռուսական պետական ռադիոմիջոցը շուրջ 4 րոպեանոց ռեպորտ տաշը ցուցադրում Հայաստանի մասին եւ մի քանի րոպե շարունակ խոսում հայ-ռուսական դարավոր բարեկամության մասին։ Արդյոք ինչ որ տարաձայնություններ են առաջացել Մոսկվայի եւ Բաքվի միջև ռազմական հարցերով փորձագետ ԱՊՀ ինստիտուտի փոխտնօրեն Վլադիմիր Եվսեևը իմ այս հարցին պատասխանեց։ Ոչ թե նեղացել է, այլ ցույց է տվել այս զորահանդեսով, որ Ղարաբաղյան խնդիրը ռազմական ճանապարհով լուծելու փորձերը սխալ են։ Во-вторых, она показала, кто есть реальный союзник. Բացի այդ, Մոսկվան այսօր ցույց է տալիս Բաքվին, ով է Ռուսաստանի իրական դաշնակիցը Հարավային Կովկասում, եւ Մոսկվայի համար իհարկե աննկատ չի անցել այն փաստը, որ Ադրբեջանը որոշ ռազմական օբյեկտներ է հանձնել Թուրքիային Բաքվի ռազմական օդանավակայանում։ Հայաստանյան հանրությանը ոչ դեռ հետաքրքրում է, թե արդյոք երեք այդքան ոգևորություն առաջացրած Իսկանդերը հայկական բանակի տրամադրության տակ է, թե ոչ։ Վլադիմիր Եվսեևն ասում է, որ ամենայն հավանականությամբ այն հենց հայկական կողմին է պատկանում։ Մենք ունենք ռուսական 102-րդ ռազմաբազայի սպառազինության ցանկը եւ այնտեղ Իսկանդեր նշված չէ։ Կարելի է ենթադրել, որ այն այդուամենայնիվ հենց հայկական կողմին է պատկանում եւ անհրաժեշտության դեպքում հայկական բանակը կարող է այն օգտագործել։ Հրապարակ են մտնում 9K720 տեսակի Իսկանդեր օպերատիվ մարտավարական մշակութային հրթիռային համալիրների ստորաբաժանումները։ Թե ռուսաստանցի փորձագետի կարծիքով Իսկանդերն ավելի շուտ զսպողական դեր է խաղում։ Այս գերարդիական հրթիռային համակարգը կարող է խոցել օբյեկտներ 300 կիլոմետր հեռավորության վրա, եւ որևէ հայտնի հակահրթիռային համակարգ այն չի կարող վնասազերծել։ Ռուսաստանը ժամանակին Ադրբեջանին S3 եւ S4 հակահրթիռային համակարգեր էր վաճառել, սակայն նույնիսկ դրանց համար Իսկանդերն անհասանելի է։ Մարտական հաջողության համար մինչդեռ ռազմական հարցերով փորձագետի խոսքով ավելի կարևոր նշանակություն ունեն Սոնցեպյոկ եւ Սմերջ համակարգերը, որը Ռուսաստանը ավելի վաղ վաճառել էր Ադրբեջանին, իսկ վերջերս այդ հզոր զենքը ստացավ նաեւ Հայաստանը։ Եվ Սևի փոխանցումը սրանով չզոհացվեց ադրբեջանական բանակի այն հսկա առավելությունը, որը ակնհայտ դարձավ ապրիլյան քարորիա պատերազմի օրերին։ Ռուսաստանցի փորձագետն ասում է նաեւ, որ այո, հայկական բանակն այսօր ունի ռազմական ավիացիա, փոխարենը Հայաստանն ունի հզոր հակաօդային համակարգ, որը կարող է վնասազերծել ադրբեջանական ավիացիան, իսկ ադրբեջանի անօթաչու թրչող սարքերին ռուսաստանցի փորձագետի ընդմամ չզոհացնում է 2 միլիոնանոց վարկի դիմաց Հայաստան հասած ռադիոէլեկտրոնային համակարգը։ Ընդհանուր առմամբ երեկվա զորահանդեսը, որտեղ հայկական զորքերի կողքին էին ռուսական զորքերի ստորաբաժանումները, ցույց տվեց Բաքվին, փորձագետի խոսքով, Ղարաբաղյան հակամարտության լուծման այսպես կոչված Լավրովի պլանի մասին տարածված կարծիքին հակառակ ոչ ոք չի ցանկանում հանձնել Ղարաբաղը։ Никто не собирается сдавать Нагорный Карабах, и подтверждением это является тот военный парад, который прошёл Օրվա միջազգային լրահոսն ամփոփ տեսաշարով։
Allahu akbar. Սիրիացի ակտիվիստները պնդում են, թե այս գիշեր Հալեպի ապստամբների վերահսկողության տակ գտնվող տարածքները ռմբակոծության են ենթարկվել, որն ամենաուժգինն էր վերջին ամիսների մեջ։ Տարբեր տվյալներով զոհվել է 10-ից 45 մարդ, ինչին հետևել են կատաղի մարտեր Հալեպում։ Դիմելով ՄԱԿ-ի անվտանգության խորհրդին, Միացյալ Նահանգների պետքարտուղարը կոչի արել ոչ թռիչքային գոտի սահմանել հյուսիսային Սիրիայի որոշ հատվածներում։ Ռուսաստանը, սակայն, անարդյունավետ է որակել առաջարկը։ Մինչ այդ ՄԱԿ-ը վերսկսել է մարդասիրական օգնության տրամադրումը Սիրիային, որն ընդհատվել էր շաբաթասկզբին, երբ Հալեպի մերձակայքում հումանիտար ավտոշարասյուն էր ռմբակոծվել, տասնյակ մարդիկ էին զոհվել։ Վաշինգտոնն ու Մոսկվան շարունակում են միմյանց մեղադրել միջադեպի համար, պնդելով, թե ունեն համապատասխան ապացույցներ։ Ամերիկյան Հյուսիսային Կարոլինայի նահանգապետը արտակարգ դրություն է հայտարարել նահանգի ամենամեծ Շարլոտ քաղաքում, որտեղ երկրորդ օրն է չեն դադարում բախումները ոստիկանի կողմից Սևամորթ մի տղամարդու սպանության կապակցությամբ։ Նախորդին հնչել են կրակոցներ, ցուցարարներից մեկը ծանր վիրավորմամբ հիվանդանոց է տեղափոխվել։ Ոստիկանությունը պնդում է, թե այդ կրակոցի համար պատասխանատու չէ։ Պաշտոնական Բաքուն հայտարարել է, թե չի ընդունում Եվրոպայի խորհրդի Վենետիկի հանձնաժողովի քննադատությունը Իլհամ Ալիևի նախաձեռնած սահմանադրական փոփոխությունների վերաբերյալ։ Եվրոպացի փորձագետները հայտարարել են, թե հաջորդ երկու շաբթի քվեարկության դրվելիք փաստաթուղթը աննախադեպ լիազորություններ է տալու Ադրբեջանի նախագահին, ինչը խախտելու է իշխանության հավասարակշռության սկզբունքը։ Հրաստանի խորհրդանի առաջիկա ընտրություններում պատգամավորության թեկնածուներ Փոլատ Խալիկովն ու Վեփխյա Գուրգենիշվիլին ձեռնամարտի են բռնվել ուղիղ եթերում բանավեճի ժամանակ։ Արդյունաբերական դաշինքը ներկայացնող Խալիկովը ժողովրդավարական շարժման անդամ Գուրգենիշվիլի ինտականք է անվանել։ Ի պատասխան վերջինս նրա ուղությամբ գրիչ է նետել, ինչն էլ հանգեցրել է ձեռնամարտի։ Հեռուստաընկերության աշխատակիցները ստիպված են եղել միջամտել և բաժանել քաղաքական գործիչներին։ Վրաստանում խորհրդանական ներ կանցկացվեն հոկտեմբերի 8-ին։ Յուրի Միխայլովիչ, գորոդ Մոսկվա։ Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը հայրենիքին մատուցած ծառայությունների համար պետական պարգևի արժանացրել Մոսկվայի նախկին քաղաքապետ Յուրի Լուշկովին, ում 6 տարի առաջ նախկին նախագահ Դմիտրի Մեդվեդևը պաշտոնանք էր արել վստահությունը կորցնելու հիմնավորմամբ։ Պատճառը քաղաքի ծայրահեղ անարդյունավետ կառավարումն էր և Լուշկովի ու նրա շրջապատի թույլ տված կոռուպցիայի խիստ բարձր մակարդակը, այն ժամանակ պարզաբանել էր Մեդվեդևի աշխատակազմը։ Դատարանի մոտ աշխատող մեր թղթակիցը հայտնում է, որ Սասնածռեր զինված խմբի անդամների կալանքը երկարաձգելու հարցով նիստերը դեռ շարունակվում են, որոշումները կհրապարակենք մեր կայքում, իսկ լրատվական կենտրոնում այսքանը Ազատություն TV-ին եթեր կվերադառնա վաղը կեսօրից, ես ձեզ հրաժեշտ եմ տալիս։ Ազատություն TV, անտեսանելին տեսանելի։ Օրվա ցանկացած պահի միշտ հասանելի ձեզ հարմար վայրում։ Եթե կա իրադարձություն, դուք ականատես եք։ Ուղիղ հեռարձակում իրականությունը ինչպես որ կա։ Ազատություն TV, միայն հավաստի լուրեր։